me skotrecin. Aha. Mikë jes kotërvelë vërtë një shatë I havatum, vor Artsakhë këmëna meset, shatë I havatum. Dhe I camar da irok cava. Vonë stacvec, I qi stacvec, jeri vi astu cënk heracel, astvac, es qënerec et bana, që gjithem. Բայց ստացվեց եւ հիմա մենք կորցրեցինք Արցախը։ Դա եւ ես էլ եմ ասում, ես չեմ կարծում որ մենք կորցրեցինք ընդմիշտ։ Էլի վերադառնալու է։ Ես գուցե չտեսնեմ, բայց վերադառնալու է։ Էլի գալու է ոնց որ իր տունը։ Բայց երբ որ գալու է այդ ժամանակ նորից ենք սխալվելու։ Ինչ եք կարծում։ Ապագան թելադրեք, որովհետև սերունդը պետք է փոխվի, ախր սերունդը պետք է փոխվի։ Այսինքն ես որ ասում եմ, մեզ ընդհանրապես այս ամենի համար դեռևս նոր հայ է պետք, այո, նոր հայ է պետք, նոր մտածելակերպ է պետք, նոր կուլտուրա է պետք։ Մենք հա, մենք ասում ենք ունեցել ենք քոչակ, ես ինչի բանն նարեկացի, ունեցել ենք Մեսրոպ Մաշտոց, ունեցել ենք Մարշալ Բաղրամյան եւ այլ եւ այլ։ Ունեցել ենք, հիմա ինչ ունենք։ Հիմա կոնկրետ հիմա ինչ ունենք։ Դե հիմա էլ ասենք ունենք դժգույն մի ղեկավարություն, կիսագրագետ, անգրագետ ես կարող եի ասել, անգրագետ։ Բայց ընտրված, պարոն Շարաֆյան։ Եվ ես այդ Եվ երկու անգամ ընտրված։ Այո, եւ ես դե դեպքում ուրեմն ղեկավարություն անգրագետ չի, ղեկավարությունը ընտրված է։ Դե որովհետեւ նրան ընտրել են իր նման մարդիկ։ Իսկ ուրեմն այդ իր նման մարդիկ բավականին շատ է։ Ես այդ հարցին ուզում եմ մոտարապես այսպես անդրադառնալ։ Լավ, իր նման մարդիկ ընտրեցին, բայց իր չնմանները ինչով էին զբաղված։ Իր չնմանները, իր չնմանները հղրեցին։ Ինչու որ այսօր անգնի ազգը։ Ոչ թե վախեցան, պարզապես շշկրվեցին։ Թե ես ինչ կատարվեց ու չկարողացան վերադառնալ դեպի այդ միտքը, որ այդ պետք է չկատարվի։ Դա պիտի չլինի։ Որտեւ այդ մարդկանց անտեսեցին, ասես։ Մի կողմ չպատեցին։ Մի ամբողջ երկիր էին վստահում ու անտեսեցին, բարոշարով։ Մի ամբողջ երկիր։ Եվ այդ ժողովուրդ, եւ այդ մարդիկ, ովքեր որ խելոք էին, մտածում էին եւ մտածելակերպ ունեին։ Հասկացան հույսները ինչի վրա դրեցին։ Կամ ու վրա դրեցին։ Այդ մտածող մարդիկ Դե գիտես ինչ կա, հիմա ռուսին ու որ դեմ է տալիս, նա դրա հետ էլ բանակցում է։ Ռուսը ինչ անի։ Ռուսը հիմա ռուսին են մեղադրում։ Ես ռուսին չեմ մեղադրում։ Ես մեզ եմ մեղադրում։ Մենք ենք սխալ։ Այս ղեկավարությունը սխալ չի։ Մենք սխալ ենք, որ նա միջի մալ նստած է իր աթոռին։ Որ իր թայֆայի հետ նստած է, Արցախը վաճառեց, հայերին դավաճանեց։ Տարավ 50,000, 5,000 երեխու գլուխ կերավ, 18,000 հաշմանդամ տվեց։ Եվ մենք լռել ենք։ Բայց տեսեք, նախկիններին էլ է նախը շատ մեղադրում։ Չմտեք այդ դաշտ բնականաբար։ Բայց մեղադրում են, ասում են, բանակը հզորացնելու փոխարեն դուք դղյակներ կառուցեցիք, հարստություններ ձեռք բերեցիք, եւ սխալ չեն ասում։ Նախկինները բոլորս տեսնում են, որ դա կա։ Հանգստացան 93 թվից հետո, ասում եմ, մենք հաղթել ենք, վերջ, էլ արդեն ոչ, որտեպ դուք չեք հաղթել, դուք ընդհանրապես ստորագրել եք հրադադար, ոչ թե կապիտուլյացիա, կապիտուլյացիան լրիվ ուրիշ փաստաթուղթ է, հրադադարը, դա այսօր հրադադարը, վաղը հրադադար չի, ադրբեջանցները ինչ արեցին, ադրբեջանցները զինվեցին, Եվ հիմա նրանք այս 30 տարվա վրեժը հանեցին հայերից։ Հայերը ինչ արեցին։ Մի հատ խրամատ չսարքեցին։ Պարոն Շարաֆյան, որպես դուք երկար տարիների փորձ ունեցող մարդ, շատ հետաքրքիր հարց եմ ուզում ուղղեմ։ Դուք վստահել եք Լևոն Տեր-Պետրոսյանին։ Չէ։ Ինչու՞։ Չեմ վստահել, որտեղ Լևոն Տեր-Պետրոսյանը այն ժամանակ հələ 93 թվականին նա դեռ համոզված էր, որ մենք Ղարաբաղը պիտի հանձնենք անկլավներով, բայց տեսեք եկանք հասանք այդ օրը եւ փաստորեն նա ճիշտ էր ասում։ Փաստորեն ճիշտ էր ասում։ Իսկ այդ ժամանակ ինչու չէին կարողանում ավելի ուրիշ զրույց էինք հարցերը։ Այս ուրոդը
Լևոն Տեր-Պետրոսյանի ծնունդն է։ Հասկանում ես։ Ես օրինակ Ռոբերտ Քոչարյանին լսեցի օղոնում իր ելույթը և հիացա։ Ինչու՞։ Որտեղ նա այն օրը քսեց ադրբեջանցիներին, որ ձեն չէին կարողանում անել, դա վաղուց։ 98-ից ասկո։ Ձեն չկարողացան հանեին նույնիսկ։ Այն օրը քսեց փաստերով, նա խոսում էր կիրտ, գրագետ, խելոք, և ես ասեմ, ոչ մեկ իմ աչքի լույսը չի, բայց մեզ պետք է մի գրագետ խելոք ղեկավար։ Հիմա ինքը ասում է, նախկինները 93 թվականին հանձնել են արդեն Ղարաբաղը։ Ոնց, այդ ոնց, ես փաստորեն գնամ շուկա, ասենք ուզում եմ կարտոֆիլ առնեմ, կարտոֆիլ առնում եմ, փողը տալիս եմ, ասում եմ լավ կարտոֆիլը կգամ, հետո կվեցնեմ 30 տարի հետո։ Այդպես չի, այդպես ոնց են հանձնել, նախկիները հող չեն հանձնել։ Բանակը չհզորացնելով։ Այո, բանակը չհզորացրին։ Բանակը, երբ հարևան պետությունը զինվում էր և հարևան պետությունը ուժեղանում էր, մենք դղյակներ էինք կառուցում, հյուրանոցներ էինք կառուցում, փոխանակ մենք կառուցեինք գործարաններ, զենքի գործարաններ, ռուսների հետ մենք պետք է դաշին կնքեինք, որ արի մենք կառուցենք մեր տարածքում զենքի գործարան, 30% մեզ, 75% տար, ռուսը չէր համաձայնվի, կհամաձայնվեր, 30% մեզ լրիվ, այսպես հերիք էր, մի քանի գործարան, դո ես ինչ չմանամ, ավտոմատների, չմանամ, գնդացիրների, բաների, տարբեր, բայց ես ուրիշ բան եմ մացել, ես պատերազմ մի ժամանակ մեր հայերը փամփուշտ են ծախել ադրբեջանցիներին, հատը $5. Ինչ եք ասում, բարձր։ Այդ ինձ, այդպիսի մարդ ասել, ես անուն չեմ ուզում տամ, որ փամփուշտ են ծախել, և այդ փամփուշտով սպանել են մեր երեխաներին։ Փամփուշտը ծախել են փողի համար։ Դե հիմա մի միլիոն փամփուշտ որ ծախես $5-ով։ Մենք եկանք մեր նախկին զրույցին, այնց որ հաղորդումը սկսվեց։ Այսինքն ինչ է տեղի ունեցել։ Մեզ գայթակղել է փողը։ Այո, դավաճանությունը տեղի ունեցել։ Մեզ գայթակղել է փողը այսօր ազգին։ Կարելի է ասել։ Ազգին չէ։ Լավ, էս իրականությունը կոտրողներին։ Այո, հա, բայ իհարկե։ Փողն է եղել։ Որտեվ սոված ծակ շալվարով եկել են։ Փաստորեն պարոն Շարաֆյան, կարելի է այսպես մեկնաբանել, որ գայթակղված այդ փողամոլները, կոպիտ ասած, մեծ ուժ էին ներկայացնում և կարողանում էին ազգի մեջ այս անտարբերությունը լսնել։ Ազգը չէր հասկանում ինչ է կատարվում։ Բայց հիմա ազգի ներքին շերտերում է, թեթև օղակներում էլ նույն իրավիճակն է տեղի ունենում, լավ թողենք պատերազմը մի կողմ, հիմա կոնկրետ տեսնում եք ինչ է կատարվում համընդհանուր, հարևաններ հարևանի հետ թշնամություն, ընկեր ընկերոջ հետ անտարբերություն։ Եվ դա ուրա տանելու մեզ։ Ես ամել բար ասեմ, մեստեղի տելև մարաթոններ էինք մենք կազմակերպում, գումարներ էինք ուղարգում, այմատ գումար ուղարգում ենք, տես մենք ժողորդը վատա ապրում, ուրա գրում էտ պողը։ Մեզ միացել է հեռուստադի թող, լսենք � Սանդալյան ետ եմ խոսում։ Այո։ Ահա, հիմա մի վարդան։ Ինքը ինձ լսում է, լսում եք դուք ինձ։ Իհարկե հետ մենք ձեզ լսում ենք, ասեք, այո։ Պարոն Սանդալյան, շատ կներեք, ես ոչ Քոչարյանական եմ, ոչ էլ Փաշինյանական, բայց պարոն մեր դերասանը, որ նստել է և Քոչարյանին է գովում, դա շատ անհարմար։ Բայց որտեղ գովեց Քոչարյանին։ Այո, որ Քոչարյանի օրոք։ Տիկին, դուք գիտեք, հիմա ես ձեզ մի բան ասեմ, դուք քեզ անջատում եմ նման զրույցները, որովհետև դուք մեր զրույցին մասնակցեք։ Դուք էլ գովացեք ձեր ուզած մարդուն, ազատ խոսքի իրավունք է։ Բայց այստեղ գովերքի կամ չգովերքի զրույց չի գնում։ Մարդն ասում է մակում ելույթը, ընդհանրապես հզոր ելույթ էր։
դուք ուշադիր լսեք մարդիկ ինչ են խոսում ախր։ Եթե ես այնքան եմ ուզում Լոս Անջելեսի այս հերոստադիտողները, որ կապ են հաստատում մեզ հետ, մասնակցեն թեմատիկ զրույցին, այլ ոչ թե դերասանն ասում է, դու ասում ես, YouTube-ում էլ գրում են կոմենտներ, ծիծաղելի կոմենտներ։ Դե հիմա ես Facebook չեմ ուզում, դեմ Facebook-ը դարձել։ Այո, լսում եմ ձեզ։ Բամբասանքների բունա դա։ Գիտեք ինչ, 4 նախագահներն բանի պետք չեն, բայց սա բոլորին տվեց անցավ իրա դավաճանության, բոլորն էլ կերել են, բայց եսի ոչ թե կերալ, այլ Արցախը ծախել, սա ամենա դավաճանն ա եղել։ Մայրիկ ջան, ես համաձայն եմ, լսում եք ինձ, ամենա դավաճանը եղել ա Փաշինյանը, ծախեց մել հողերն ա ծախում։ Հապա մենք ինչ ենք ասում, Մայրիկ ջան։ Լավ, շնորհակալություն։ Ապտվեցիք դրան։ Լավ, իսկ ինչու եք լռում այդ դեպքում։ Հանեն հերացնեն, լյատ ուժեղ մարդ էլ մի հայրեն ասել, ոչ թե փողացել։ Հասկանալի է։ Ուղի համար համպուշտ են ծախում, չեն մտածում, մեր համպուշտ եք զգալու է իրա երեխայի վրա, իրա երեխային են սպանել, իրա եղբորն են սպանել։ Հասկանալի է, Մայրիկ ջան, հիմա տեսեք, բոլորս խոսում ենք, բոլորս ասում ենք, բոլորս քննադատում ենք, բոլորս մասնակցում ենք այս իրավիճակներին, ամեն մարդ իր կարծիքին արտահայտում է, ամեն մարդ ուշադիր է իր կարծիքի նկատմամբ, ինքը իր ճիշտը հավատում է, բայց ոչ ոք գործողություն չի ուզում անի։ Ես ասում եմ, ես մեծ պահանջ ունեմ նախկին ղեկավարներից և ոչ մեկ աչքիս լույսը չի, բայց կա հարցեր, որ ես չեմ կարող, լավին ասենք լավը, վատին ասենք վատը։ Եվ որ Սերժ Սարգսյան ասում էր Ալիևի կողքով, նրանց էր ասում, որ Ալիևից բոյով էր Եվա։ Եվ որ Սերժը խոսում էր, Ալիևը աչքերի մեջ չէր նայում, եթե հիշում ես։ Հիմա ձեզ կմեղադրեմ, որ դուք Սերժ Սարգսյանին եք լեզարում։